Շիրակը առաջատարներից մեկը հյուր է գնացել Երևանին, այնտեղ իհարկե ես ասացի Երևանում է մեկնարկել, ոչ Վանաձորում է իհարկե տուրը մեկնարկել, որովհետև Երևանը իր հանդիպումը Վանաձորում է անցկացնում, եւ այն Ազարով զարված է դարպասին, իհարկե թողնում է մեկ հպումով Մալաքյանին, Մայլսոն կա որոշակի տարածություն եւ անմիջապես օգտվում է այդ առիթից Մայլսոն Լիման եւ Հերվից հարված դարպասին Կրուչկով կանչեց իր մոտ թիմակիցներին եւ կատարեց շատ անհաջող փոխանցում, ակագրով բերեց իր թիմի դարպասին, վտանգավոր է հարված դարպասին եւ փրկում է Վալերիո Վիմերչատին, Նոային իհարկե փոխեցին, Պետրոս Ավետիսյանը գնաց մի պահ դեպի գնդակված, հեռացավ եւ Մայլսոնն է իրացնում եւ դրանից տեսնում եք որքան բան է փոխվում, 1-0 Դմիտրի Գուզը երկրորդ խաղում անընդմեջ ստանդարտի խաղարկումից հետո գոլը խփում գլխի արվածով։ Վարդյան եւ Կսուլի Ղալթախչյանը, բայց փորձում է եւս մեկ գրո անցկացնել Արատ Արմենյան, Ավետիսյան պետք է արագ կողնորոշվել, Մայլսոն եւ շեղ է արվածում։ Հիմա Շիրակը 25 միավորով միանձնյակ գլխավորում է մեր առաջնության մրցաշարին, ուսակը ճիշտ է անցկացած 12 խաղից հետո, Արարատը 11 խաղից հետո 22 միավոր ունի, Արարատ Արմենյան այս պայդրությամբ 10 խաղից հետո ունի 22 միավոր եւ շարունակում է կորցրած միավորներով գլխավորել Աղուսակը, այսպիսի պայքար է վերին հատվածում Աղուսակի, բայց դեռ շատ 10 գոլ խփելու համար Կոբյալկոն կորցնում է գնդակը, կորցնում են, ոչ, չեն կորցնում նոյե ֆուտբոլիստները, պահպանում է գրոյի հնարավորությունը, նոա շատ գեղեցիկ է արված եւ մի փոքր շեղ ընդանում գնդակը, Վլադիմիր Ազարովը երկու անգամ պաշտպանի Մաչեզրով եւս մեկ գրո փոխանցում, ընկնում է պաշտպանը եւ լավ հնարավորություն է Մայրովիչը ուղարկեց գնդակը դեպի Տուգանային հրապարակ, եւս մեկ փոխանցում, Չուպիչը հեռացնում է, արված եւ պաշտպանն է դատարկ դարպասից դուրս բերում գնդակը, եւս մեկ սեյվ Չուպիչի կողմից, ինչպիսի իրավիճակ էր հիմա Արարատ Արմենիայի Տուգանային հրապարակում, լավ է եւ հարված դարպասին բարձր ընդանում գնդակը, իզուր չէ հիմա զայրացել, Նարսին Նարտիսյան, նորից Նարսին, շատ լավ էր եւ Կոբյալկոնը կենտրոնում ազատում, Նարսին շատ ավելի աչք գնաց, քան իրավիճակը պահանջում էր, բայց հիմա մտնում է Տուկանային հրապարակ, հոլանդացին փոխանցում հարված դարպասին, առաջին հպումը եւ միանգամից դիպուկը, փոխանցում առաջ, պայքար գնդակի համար Կոբյալկո, Կոբյալկո եւ շեղ է արվածում Անտոն Կոբյալկոն, իհարկե կար պաշտպանը եւ ցույց է տալիս որ խնդիր ունի, ասեն խլեց գնդակը, խախտում չկար, այստեղ էլ խաղից դուրս չկա, 3-3-ի դեմ Սանոգո, Սանոգո եւ փայլուն սեյվ է կատարում Վալերիովի մերջան, ինչպես փոխանցի արված դարպասին եւ հեռացնում է Վիմերչատին գնդակը, տեսնում եք, իհարկե ոչ մի դեպքում հեշտ չէ Արարատ Արմենիայի համար, իսկ հիմա արդեն ամեն ինչ կարող է հեշտանալ, 2-0 է դառնում Արշիվը, Ֆուրջել Նարսինխը կրկնապատկում է դաշտի տերերի առավելությունը եւ ինչ արեց այստեղ պաշտպանը, փոխարինման դուրս եկած Վիտալի Զապրուցկի կարողա, իսկապես այսպես դաշտ մտնել չես ցանկանա ոչ մի ֆուտբոլիստ, տավ փոխարինման գոլ նվիրեց մրցակցին, Նոան է գրողում, փոխանցում արված եւ գոլ, Նոան դեր կպայքարի, Մաքսիմ Մայրովիչ եւս մեկ գոլ եղինակ է դառնում Նոայի լավը եւ անմիջապես պատժվեցին, տեսեք ինչ լավ խաղարկված կոմբինացիա է եւ յան ոչ մի ազատ սանտիմետր դաշտում չկա, իսկ սա գերազանց, փոխանցում է Նարսին, փոխանցում Կոբյալկո եւ ինչ են անում հիմա Արարատ Արմենիայի ֆուտբոլիստերը, սա որոշած դաթար պայել է փոխանցում, Համբարձումյանին 5 րոպե ավելացվի, վտանգավոր է արված եւ այստեղից էլ Կոբյալկոն չի կարողանում գոլ խփել,
չի կարողանում նաև Զաքարիա Սանոգոն, հիմա հերոս Սաբար է ուղակի մրցակցի։ Օբյակոմ կարելի է խաղալ, խաղից դուրս չկա, Սանոգո փոխանցում վերջապես հաջողվում է Անտոն Կոբյալկոյին հարվածել այնպես, որ գնդակը այդ տվից անցում։ 3-1 Արարատ Արմենյան ի վերջո ակագրով կարողացավ Սանոգոյի անցումը, այսպիսի արագացում ազատվեց բոլորից և այնպիսի փոխանցում, որ թվային առավելությամբ է ակագրոհում Արարատ Արմենյան և Իմերչատին, այստեղ էլ ամեն ինչ ճիշտ արեց ու լավ։ Վերջ, այսքանով ամեն ինչ ավարտված է, 3-1 ծանր հաղթանակ է տանում Արարատ Արմենյան և 22 միավորով։